ոչ կապիտալիստական, պարտադիր չի դա լինի ինչ-որ Ամազոնկայի ինչ-որ ցեխ կամ եւ այլն եւ այլն։ Ոչ կապիտալիստական հատված դա այսպես կոչված տնային աշխատանք։ Ինչքան էլ մենք մարքետիզացնենք, հա, շուկայացնենք մեր կյանքը, մեկ այլ մնում են հատվածներ, որոնք վերաբերում են ու այսպես կոչված տնային աշխատանք։ Որոշ գործեր անում ենք ինքներս մեր համար։ Օրինակ, տունը ճաշ ենք սարքում։ Տունը լվացք ենք անում։ Դու էլ ես, չէ, լավ հիշում 90-ականները ես էլ։ Ասենք բոլոր ընտանեկան փարթիները, հա, արվում էր տանը, չէ՞։ Թաղման արարող։ Մասնագիտություններ են նոր մեր մոտ հայտնվել։ 90-ականներին չի եղել, այսինքն աշխատանքի թամադա մասնագիտություն չի եղել 90-ականներին։ Թամադան դա ազգի բանն էր, չէ՞, մեր ազգի ամենալավ, ամենամեծ գալիս էր։ Այ դա ինչի հետևանքը։ Դա այս գործընթացի հետևանքը, հա։ Պարզապես այստեղ մենք ինչ ենք անում։ Մենք այդ աշխատանքը շուկայացնում ենք։ Եթե այն վաղ ես իմ համար էի անում, հիմա ես վճարում եմ դրա համար փող։